Չինական առասպելներ եւ լեգենդներ։ Չինական դիցարանի հերոսները։ Կիլին։ Չինական դիցաբանության մեջ կան շատ աստվածային կենդանիներ, որոնց թվում Կիլինն էր։ Նա հազվադեպ էր հայտնվում մարդկանց աչքի առաջ։ Այդ պատճառով նրան նկարեցին ըստ ականատեսների։ Ստացվեց ինչ-որ տարօրինակ, գունագեղ մի բան, նման միանգամից մի քանի կենդանիների, վիշապի, եղնիկի և առյուծի։ Ըստ այլ պատկերացումների, սա եղջյուրներով եղջյուր է, վիշապի գլխով և երկար գանգուր մազոտ պոչով, որը կարող է բոցավառել և նրա մռնչյունը որոտի է նման։ Այս առասպելական գազանը կարող էր ապրել մինչև 2000 տարի։ Կիլինը համատեղում է արական կին և իգական ռին, կանացի սկիզբը։ Ռին էքերը եղջյուրներ չունեն։ Բարի կենդանու մասին պատկերացումը փոխվում է Չինաստանի շրջանների և դինաստիաների միջև մշակույթի տարբերությունների պատճառով։ Կիլինը համարվում է բարի կենդանի, որը միս չի ուտում։ Որպեսզի չտրորի ծաղիկները կամ խոտերը, Կիլինը մեծ զգուշավորություն է ցուցաբերում և ջանում է չվնասել որևէ կենդանի արարածի։ Հետևաբար նա համարվում է բարեսիրտ գազան։ Լավ ու բարի մարդիկ ստանում են Կիլինի օրհնությունը։ Անբարոյական մարդիկ և առևտրական խաբեբաները չեն կարողանում պահել Կիլինին իրենց տանը, քանի որ նրանք կարող են պատժվել։ Կիլինը բարի և արդար արարած է, որը հանդարտության, ուրախության, հաջողության, բարգավաճման, երկարակեցության և խաղաղության խորհրդանիշ է։ Ի սկզբանե 4 աստվածային կենդանիների շարքում գլխավոր տեղը զբաղեցնում էր Կիլինը, բայց վիշապը դարձավ արքայական իշխանության խորհրդանիշն ու չինական կայսրերի կուրքը։ Արդյունքում սովորական մարդիկ սկսեցին ակնածանքով վերաբերվել Կիլինին, հավատալով, որ նա կպաշտպանի իրենց տները։ Թագավորական ընտանիքների անդամները Ցին դինաստիայի ժամանակ սկսեցին օգտագործել վիշապի խորհրդանիշը միայն։ Կիլինի կողմից կարված հանդերձանքը կրում էին լավագույն դատական պաշտոնյաները, ինչը վկայում էր Կիլինի բարձր դիրքի մասին։ Որպես բարի կենդանի, Կիլինի խորհրդանիշը հաճախ օգտագործվում է ֆենշույում տարբեր նպատակներով։